Սիրելիներ, այսօր կցանկանամ խոսել այն մասին, թե ինչքան կարևոր է, որպեսզի մեր սննդակարգը լինի շատ ճիշտ։ Եթե երբ որ մենք չարաշահում ենք կերակրատեսակները, ինչպիսի հետևանքներ կարող են առաջանալ։ Եվ հիմա կխոսեմ ավելի մանրամասը գազարի օգտակար հատկությունների մասին, ինչպես նաև ինչ կլինի, եթե չարաշահենք այն։ Իսկ այժմ լսենք տեսանյութը ամբողջությամբ։ Առողջություն։ Հայացք դեպի 90-ական թվականները։ Հաշվեք շիր մարմնում և մեր ամբողջ կյանքում։ Հողոցում հանդիպելով իմ ընկերուհի Մարիամն այն, ես վախեցա։ Նրա դեմքը հիվանդագին տեղնություն ուներ։ Հեպատիտ, անցավ մտքովս։ Նկատելով իմ կարեկցող հայացքս, Մարիանան պատմեց, որ ինքը հենց նոր բժշկի մոտ է եղել, և ահա թե ինչ է պարզվել։ Վերջերս Ամերիկայում բոլորը հրապուրված էին այն նորությամբ, թե գազարը կարող է կանխարգել կոկորտի քաղցկեղը։ Գիտնականների նորագույն հետազոտությունները ցույց են տվել, որ օրական 5-ից 6 գազար ուտելը կարող է նպաստել լեյկոպլակիայի բերանի խորոչում և ընպանում առաջացող նախաքաղցկեղի գոյության կանխարգելմանը։ Մարիաննան անմիջապես ձեռք է բերել հյուծ քամիչ, սակայն խանդավառ այս մտքով նա չի բավարարվել 5-ից 6 գազարով։ Հյութամղիչ սարքի օգնությամբ նա օրական խմել է 2-ից 3 կիլոգրամ գազարի հյութ։ Ի վերջո նրա մարմինն ըմբոստացել է և մաշկը թեղնել։ Վախենալով երիտասարդից նավազել է բժշկի մոտ։ Վերջինս նրան բացատրել է, որ գազարը պարունակում է դեղնանարնչակույն գունանյութ, բետա կարոցին։ Մարդու մարմինը իր կարիքների համար վերամշակում է այդ նյութերի որոշակի քանակություն։ Իսկ ավելցուկը ուտակվում է լյարդում, մաշկում և լորձաթաղանթներում։ Մարիանան այլևս գազար չօգտագործեց, և նրա մաշկը աստիճանաբար բնական գույն ստացավ։ Եվ այնուամենայնիվ հետաքրքիր է մարդու կառուցվածքը։ Մենք անհաղթահարելի ձգտում ունենք դեպի զգայանցուց հայտնագործությունները։ Այսօր հասարակությունը չունի չափի զգացում, մարդիկ չափազանց շատ են ծխում ու խմում, չափազանց շատ են ուտում և գումար ծախսում։ Մենք ապրում ենք արագությունների տարում, և բոլոր հիմնախնդիրների արագ լուծումը շատ գրավիչ է։ Մարդիկ դժվար են հաշտվում այն մտքի հետ, որ մեկ ակնթարթում կայուն առողջություն հնարավոր չէ ձեռք բերել։ Եվ ամեն անգամ, երբ հայտնվում է մի նոր մոգական միջոց կամ մեկ սեանսի ընթացքում բոլոր հիվանդությունները բուժող հեշտական մի գուշակ, երբեք չի պակասում այդ մարդկանց թիվը, ովքեր ցանկանում է իրենց հողերը դրանց վրա ծախսել։ Ես վճարել եմ $150 սրա համար։ Հպարտորեն ասաց Միկին, ցույց տալով ավելորդ քաշից ազատվելու համար նախատեսված ամերիկյան մի հրաշագործ դեղամիջոց։ Նա պատասխան էր սպասում ամերիկացի բժշկից, ով այդ ամռանը Մոսկվայում առողջ կենսաձևի վերաբերյալ դասախոսություններ էր կարդում։ «Ինչ կարող եմ ասել», ժպտաց բժիշկը։ «Այդ մարդը շատ հարուստ կլինի. Նա Ռուսաստանում գտել է մարդիկ, ովքեր $150 գնում են իր դեղամիջոցը. Բայց եթե դա իսկապես այդքան արդյունավետ է, ապա ինչու մեզ մոտ Ամերիկայում գերմարդիկ բոլորից շատ են»։ Երբ ես առողջական հարցերով հորդատու էի մի համացանոտ ամսագրում, լրագրողները ճանում էին դրտել ինձ այնպիսի հայտարություններ անելու, «Այո, եթե դուք օրական 200 գրամ ցորենիկ ծիր ուտեք, ձեր սիրտը առողջ կլինի»։ Կամ օրական մի քանի պատիճ մանրացրած ջրի մուրի ընդունումը կապահովի գիշերային հանգիստ գույն։
ոչ ոք չի ուզում լսել այս մասին, որ իրականում մարմինը իր հանդեպ լավ վերաբերմունքի, առողջ տատողության և հավասարակշռված ընտակարգի դիետա կարիք ունի, կամ դիետայի կարիք ունի։ Շուտով ինձ պարզ դարձավ, որ թե պետք ես նրանց ճշմարտությունն եմ ասում, սակայն առողջ կենսաձևը ներկасնելը հնարավորություն չի տալիս թեշտերում եւ ամսագրերում շշմեցնող վերնագրեր տվելու։ Չի գրավում ունկնդիրների բանակը, չի օգնում վաճառել հասարավոր նոր հրաշագործ միջոցներ եւ մթերք։ Մարդու մարմինը բավական երկար կարող է դիմանալ տարբեր ծանրաբեռնվածությունների, նույնիսկ օրեկա 3 կիլոգրամ կազարի հյութի։ Բայց գաղտնիքն այն է, որ կայուն առողջության և երջանկության հասնելու միակ ճշմարիտ ճանապարհը հաշվեկշիռն է սնունդում և ընդհանրապես մեր ապրելացեպում։ Իսկ իսկապես կազարը պաշտպանում է քաղցկեղից։ Կազարը և բոլոր մյուս դեղին բանջարեղեններն ու մրգերը հարուստ է բետա կարոտինով, որը մարդու մարմնում վերափոխվում է վիտամին A-ի։ Հաստատված է, որ բետակարոտինը օգնում է կանխարգելելու քաղցկեղը։ Վիտամինները կարելի է բաժանել 2-6 խմբի՝ ջրում լուծվող և ճարպերում լուծվող։ Ջրալույծ վիտամինները B-կոմպլեքս և C մեծ խնդիրներ չեն ստեղծում, քանի որ դրանց ավելցուկը հեշտությամբ հեռացվում է մեզի հետ։ Այլ են ճարպալույծ վիտամինները A, D և E։ Դրանց ավելցուկը մարմնից հեռացվում է միայն օգտագործելու միջոցով։ Մեծ քանակությամբ վիտամին A-ն սկսում է ներգործել իբրև թունանյութ և կարող է առաջացնել կլխացավ, հոտացավ, մաշկի ախտահարումներ և մազերի կորուստ։ Ելնելով դրա հնարավոր թունավոր լինելու այս հատկությունից, այժմ բժշկությունը սահմանափակում է վիտամին A-ի և մյուս ճարպալույծ վիտամինների քանակը սննդային հավելումների մեջ։ Բետակարոտինը այսպիսի սահմանափակումներ չունի։ Մարմինը կարող է դրանց այնքան վիտամին A սինթեզել, որքան իրեն անհրաժեշտ է, իսկ ավելցուկը վերամշակել այդ ուղիներով։ Այդ պատճառով մեր օրերում նկատվում է պատիճներով և հաբերով վիտամին A-ն բետակարոտինով փոխարինելու միտում։ Սա ցույց է տալիս, թե ինչպես է մարդու մարմինը օգտագործում սնունդը։ Վիտամինները, միկրոէլեմենտները և սննդարար նյութերը բնական մտերքներում պարունակում են հենց այն ձևով, որն ավելի հեշտ է յուրացվում մարմնի կողմից։ Բայց եթե որևէ նյութ կամ մթերք մենք սկսում ենք օգտագործել անթույլատրելի քանակությամբ կամ թեթևամտորեն փորձարկումներ ենք անում սննդի բաղադրության հետ, ապա կարող ենք խախտել ամբողջ հավասարակշիռը։ Սիրելիներ, այսքանը այն մասին, թե ինչքան պետք է օգտագործենք գազարը և թե ինչքան կարևոր է, որպեսզի մեր սննդակարգը լինի ճիշտ, և ինչքան կարևոր է, որպեսզի իմանանք, թե ամեն մի կերակրատեսակ ինչի համար է օգտակար և ինչքան օգտագործենք այն։ Մնացեք մեր ալիքում, հետևեք մեզ։ Եթե այս տեսանյութը ձեզ օգտակար եղավ, դրեք լայք։ Ովքեր դեռ չեն բաժանորդակրվել մեր ալիքում, կարող եք բաժանորդակրվել, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ օգտակար որևէ տեսանյութ պատճ թողնեք։